Հարուն ակում ենք, այս աղջիկը ով երկենք է դիրքը։ Հիմա ես հարձեր տարիս ինչ են կարում, դուք ասում եք կեզ են կարում, ինչ են կարում, ինչ են կարում, այո։ Երեխաների ջան, մի փոքր հեռավորություն պահանեք, որպեսզի բոլորով կարողանանք նկարվել։ Երեխաներ, մի փոքր հեռավորություն պահանեք։ Մի փոքր հեռավորություն պահանեք։ Սիրո երկը, ինձ ու քեզ կապող տարերքը, դող բալի դիեզերքը։